Երևանի քաղաքային իշխանություններն անդրդվելի են, որքան էլ ընդդիմությունը հաշվարկներ է անում ու պնդում, որ տրանսպորտը չպետք է թանկանա, կամ թանկանալու դեպքում էլ ոչ այս աստիճանի, միևնույնն է, փոխքաղաքապետը ներկայացնում է սակագները. Մինչև 7 տարեկան երեխան անվճար, 8-ից 18 տարեկանների համար 20% զեղչ, ծնողազուրկները անվճար, թոշակառուները 30% զեղչ. Ուսանողներին, որոնք ուսանում են Երևան քաղաքում, անկախ նրանց հաշվառման վայրից 15%, միակողմանի կամ երկողմանի ծնողազուրկ ուսանողներին անվճար, հաշմանդամունություն ունեցող անձանց առաջի կամ երկրորդ խմբի կամ նոր դասակարգման խորը կամ ծանր անվճար. Այսինքն միասնական տոմսային համակարգի մեկամսյա, երամսյա և մեկամյա փաթեթները տարբեր խմբերի համար ունենալու են ընդամենը 15-30% զեղչ։ Ազգային առաջընթացից Պետրո Զաքոյանը բողոքեց. Կոշիկների շորի խանութներով ավելի շատ զեղչ եք տեսնեք, քան դուք դպրոցական ուսանողներին եք տալիս, ընդեղ 50-60-40% զեղչ կան խանութներով։ Հիմա ես ուզում հասկանամ ես ագահությունը, երբ կասում ժողովրդին որտեղից է գալիս, բայց երբ ձեզ համար եք փող ծախսում, անխնա ծախսում եք, վերջերս 2.5 միլիոն դոլար պարգևավճարներ եք տվել ինքներդ ձեզի։ Մայր Հայաստան խմբակցությունը տրանսպորտի թանկացման դեմ իր բողոքն այսպես արտահայտեց. Փաստերի ճնշման տակ իշխանություններն ընդունում են, որ կաստ վերային շրջանառություն քաղաքային տրանսպորտի ոլորտում տարբեր հաշվարկներով այս թվեր նորական կազմում է 80,000 դոլար կամ տարեկան մոտ 30 միլիոն դոլար։ Քաղաքացիական պայմանագիրը 6 տարի Երևանում իշխանությունը ես թվերի վերացման հարցում կարևորական կեցվածք է ընդունել, ինչը ողջամիտ կասկածները առաջացնում, որ անձնական շահագրգռվածություն ունի այդ հարցում։ Մեսրոպ Մանուկյանը նորից թերսելի հարցն է բարձրացնում. Ինչու է այս ընկերությանը արտոնյալ մենաշնորհային կարգավիճակ տրվում։ Բանակին կլուբնիկ վաճառող ֆիրմեն, որ փայատերա թելսելի, դրա համար եք վախենում թելսելին վռնդեք, թե չէ։ Անկեղծ եղեք, տեսեք Սուրեն Գրիգորյանի ժպիտը և կարմրելը ոնց է լինում։ Սուրեն Գրիգորյանի այդ բարի դեմքը որ կա, ձեր տակը թաքնված է սպրուտը, ծովահրեշը։ Այդ ծովի մեջի սիրուն դելֆինի ժպիտը, որ ունեք, տակը թաքնված է Սուրեն Գրիգորյան, ծովահրեշ։ Քաղաքապետարանում կրքերը թեժացան, երբ Հանրապետություն կուսակցությունից Անի Խաչատրյանը վիրավորական արտահայտություններ հնչեցրեց բացի ԿՊ-ից մյուս կուսակցությունների հասցեին։ Դուք դասական խաբեբաներ եք, անուղելի շարլատաններ։ Շնորհակալություն։ Լռություն, լռություն, լռություն։ Ժորջան, մյատ այդ կրքերը մի բորբոքեք էլի։ Գևորգ, հանգիստ, մի վարկյան, մյատ Ժորջան, հանգիստ, պարոն Սուքյասյան, պարոն Սուքյասյան։ Երևանի ավականու այսօրվան նիստի պատկերը սա էր։ Նաիրապայտյան, Գևորգ Դարփինյան, լրաբեր։